հուդայականություն էր, որովհետև դուք այս պայքարի կոնտեքստում ջուր եք լցնում իշխանության ջրաղացին։ Պետրոս, դու կարող ես գեժ ես արա։ Այդ ինչեր ես խոսում։ Արա, քեզ այդ մարդիկ փեշով փող են տալի, որ դու իրանց քարոզչությունը անես, իրանց օգտին մի բան անես, դու նստել ես այնտեղ դրանց մեղադրում ես հանցագործության մեջ։ Այսինքն ո՞նց թե իշխանությունը դուրս է եկել եկեղեցու դեմ պայքարի։ Արա, եկեղեցին իշխանությունից առանձնացված է մեր երկրում։ Իշխանությունը եթե դուրս է եկել եկեղեցու դեմ պայքարի, նշանակում է միջամտում է դրա գործը։ Այդ մենք գիտենք։ Արա, դու եկել ես էդի հմեկով նստած այդ խոստովանում ես, ասում ես, հետն էլ ասում ես, որ դուք ջուր եք լցնում իշխանության ջրաղացին։ Տես, մի ժողովրդական ասացվածք կա, չէ՞, ասում է՝ մկան մեզն էլ ջրաղացին օգուտ է։ Հիմա էդի Դանիել Իոնիսյանի մասնակցությունն է այդ պայքարին, հա, էդի քո գեղարվեստական նկարագրությունն է։